Անկեղծ ասած, դե ամեն օր էինք սպասման մեջ, այս 5 տարի ամեն օր սպասման մեջ էինք, բայց անկեղծ ասած չգիտեի, որ այսօր պետքա լինի։ Այսինքն տեղյակ չէիք, որ հենց այսօր։ Չէ, անակնկալի եմ եկել, անկեղծ եմ ասում, չեմ իմացել։ Ձեր զգացողություններով, ձեր ապրումներով կկիսվեք մեզ հետ։ Ոյ, աննկարագրելի զգացողություններ, չգիտեմ, ամեն ինչ խառնվել է իրար, այսքան տարի անց այս լավ լուրը, դե 5 տարի ինչքան տղաներն եկել են, ոնց որ ես հուսահատվել եմ, որ ինքը չի եղել մեջը, հակասական սենց հիմա զգացողությունների մեջ եմ, չգիտեմ, չեմ կարող նկարագրել։ Այս 5 տարիների ընթացքում կապ եղել է պարոն Սուջյանի հետ, հնարավորություն եղել է հաղորդակցվելու, ինչ է պատմել ինքը իր ապրելու պայմանների եւ մնացած բաների մասին։ Այդպես մանրամասները այս պահին ձեզ չեմ կարող ներկայացնել, ինչ է ինքը ինձ պատմել այնտեղից, բայց կապը եղել է միշտ Կարմիր խաչի միջոցով, Կարմիր խաչի դուրս գալուց հետո իրենք են տրամադրել արդեն հեռախոսակապ, խոսել ենք, ամիսը մեկ անգամ խոսել ենք։ Ասեցին, որ ժամի 9-ին կլինեն Մուրացան հոսպիտալում։ Իսկ մյուս գերիների, որոնք ազատ են արձակվել այսօր, մյուս գերիների ընտանիքի անդամների հետ այս ընթացքում կապ պահել եք կամ մյուս գերեվարված անձանց։ Հա, բոլորի հետ էլ կապի մեջ եմ եղել, հատկապես այս Գևորգի հետ վերադարձող 3 գերիների հարազատների հետ։ Սովորական շփվել ենք, բոլորի հետ էլ կապ եմ պահել, այո։ Գործընթացը դուք ինչի հետ եք կապում, գուցե ինչ-որ միջնորդ երկրի ջանքերով է տեղի ունեցել, թե հայկական դիվանագիտության շնորհքն եք համարում։ Ես եկեք այդ հարցին չպատասխանեմ, ինձ թվում է բոլոր կողմերն էլ երկուսն էլ որ իրանց դերը ունեցել են եւ արդ երկրի այդ բանակցությունները երրորդ կողմի, այսինքն միջնորդությունը եւ երևի այս կառավարության, չգիտեմ, չեմ կարող կառավարության հետ, այս ընթացքում եղել է կապ կառավարության պատկան վարչության կամ չգիտեմ այլ մարմնի ներկայացուցչի հետ, այսինքն այո, կապ ունեցել։ Ես իմ մասով կարող եմ ասել կապ եղել է, երբեք առհամարված ինչ չեմ զգացել, բայց գերիների հարցը օրինակ որ ասել են փակված էր, եղել է տենց զգացողությունների մեջ էլ, դե ամեն դեպքում մարդ ես, որ անընդհատ սպասման մեջ ես ու ոչ մի նորություն չի լինում, դու էլ ես արդեն ինքստինքյան մտածում, որ միգուցե չեն զբաղվում, միգուցե գցել են երկրորդ պլան, եղել է տենց զգացողություններ, բայց դե փառք Աստծո եկան, հասան, տարոսը մնացածին թող լինի, բոլորն էլ բարով վերադառնան տուն, ինչ ասեմ։